Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալ ենք մի շարք ահմկարույց գործերով հայտնի փաստաբան Երվանդ Վարոսյանին։ Բարև ձեզ, պարոն Վարոսյան, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Պարոն Վարոսյան, երեք ազգային ժողովը արտահերթ նիստով ընդունեց սահմանադրական փոփոխությունների մասին նախագիծը, որով ՍԴ գործող դատավորը պաշտոնանկի արվում, իսկ երեք դատավորները թոշակի են անցնում։ Նախագիծը օրենքի ուժ կստանա արդեն իսկ Արմեն Սարգսյանի, նախագահ Արմեն Սարգսյանի ստորագրելուց հետո, հա։ Նախ, որպես իրավաբան, այս գործընթացի վերաբերյալ ձեր գնահատականը հաշվի առնելով, որ տարատեսակ դիտարկումներ են այս գործընթացի հետ կապված իրականացվում։ Նախ, որպես իրավաբան, շատ դժվար է այդ ամեն ինչին գնահատական տալ, որովհետև մենք գործ ունենք իրավական պրոցեսի հետ։ Սա իրավական հարթությունից դուրս քաղաքական գործընթաց է, որի նպատակն է իշխանության լիակատար ուզուրպացիան։ Այստեղ իրավական պրոցես ինքնին չկա, չի կարող իրավական համարվել մի պրոցես, որը ուղիղ հակասում է հենց սահմանադրությանը, իսկ սահմանադրական փոփոխությունները կատարել, որոնք հակասում են սահմանադրությանը, որոնք հակասում են առհասարակ այդ փոփոխություններն իրականացնելու կարգին։ Տեսեք, երեք իշխող ուժը թմբկահարում էր Վենետիկի հանձնաժողովից ստացված կարծիքը, որը իրենք մեկնաբանում էին յուրովի ու սխալի, փորձում էին հանրությանը ապակով նորոշել, թե Վենետիկի հանձնաժողովը համաձայնել է իրենց առաջարկած տարբերակների հետ։ Մինչդեռ դա այդպես չէ բացարձակ, թեև Վենետիկի հանձնաժողովը որոշ առումներով իրենց առաջ կարմիր լույս է վառել, ինչը ինձ համար բացարձակապես որպես իրավաբան էլի հասկանալի չի, ես կարծում եմ, որ եվրոպական կառույցների հետ էլ ինչ որ գործարք այնուամենայնիվ տեղի ունեցել է, ով ու ինչ է առաջարկել, ինչի դիմաց, դա կիմանանք իհարկե ապագայում, բայց Վենետիկի հանձնաժողովը համաձայնելով անցումային դրույթը սահմանադրության փոփոխելու հետ, ինչը նորից եմ ասում, ես չեմ էլ հասկանում դա ինչպես կարող էր տեղի ունենալ, ինչև է, ասել է փոխեք, համաձայնել է նաև այդ 12 տարին արդեն լրացած դատավորների պաշտոնավարումը դադարեցնելու հետ, բայց դրա հետ զուգահեռ երկու, այսպես ասած, կարծիք է հայտնել, որ առաջինը, այդ 12 տարին լրացած դատավորների պաշտոնավարումը դադարեցնելու պրոցեսը պիտի լինի տևական, պիտի լինի փուլային, չի կարելի դա անել միանգամից, քանի որ դա առհասարակ քաթարի սահմանադրական դատարանի գործունեության սկզբունքները, որոնք բացառում են այնտեղ հեղափոխական փոփոխությունները, և բացի այդ, Վենետիկի հանձնաժողովը հստակ նշել է, որ այդ փոփոխությունների նախագիծը պիտի ուղարկվի սահմանադրական դատարան համապատասխան եզրակացություն ստանալու։ Այսինքն, ինչպես սահմանում է մեր սահմանադրությունն ու արժեկանունակարգ օրենքը, առաջին և երկրորդ ընթերցումների արանքում պիտի այդ նախագիծը ուղարկվեր սահմանադրական դատարան ստանալու համար համապատասխան եզրակացություն, ինչը չարվեց։ Չարվեց, դա նշանակում է, որ երկու առումով, նախ, որ ամեն ինչ արվում է միանգամից և ամեն ինչ արվում է առանց սահմանադրական դատարան դիմելու, ունենք ակնհայտ խախտում։ Եվ սա հանգեցնելու է նրան, որ մենք վաղը մյուսը խնդիր ենք ունենալու մեր իշխանության մարմինների առհասարակ լեգիտիմության հետ։ Նման պրոցեսի հետևանքով ապագայում դատավոր դարձած սահմանադրական դատարանի դատավորների լեգիտիմության խնդիր է լինելու, որը դեռ շատ երկար կախված է լինելու այդ մարմնի վրա, և ես չեմ էլ պատկերացնում, թե ապագայում այս կոլիզիան ինչպես պիտի լուծվի իրավունքի ոգով։ Պարոն Վարոսյան, սահմանադրական դատարանը երեք այս գործընթացներին զուգահեռ, սահմանադրական դատարանը նաև օրակարգ մտցրեց հուլիսի 7-ին Ռոբերտ Քոչարյանի գործով նիստի անցկացնելու հարցը, հա, ըստ ձեզ կհասցնեն, թե այս գործընթացները հաշվի առնելով իրավական առումով կհասցնեն դա, թե ոչ։ Տեսեք, նախ սահմանադրական դատարանն արդեն ստացավ երկրորդ խորհրդատվական կարծիքը ու պիտի նիստ գումարեր, այսպես թե այնպես, եթե պրոցեսները ընթանան գոնե հիմա օրենքին համապատասխան, թեպետ արդեն դուրս են եկել, կհասցնեն։ Եթե ամեն ինչ արվի այնպես, ինչպես արվում է, գուցեև չհասցնեն։ Այստեղ խնդիրը տեսեք ինչումն է։
Երեք իշխողուժը նաև փոփոխություններ նախաձեռնեց ԱԺԿ կանոնակարգ կորենքում, զրկելով ըստ այդմ հանրապետության նախագահին սահմանադրական փոփոխությունների փաթեթը ստորագրելու, իր ստորագրությամբ հաստատելու լիազորությունից։ Բայց քանի որ փոփոխությունները իրենք ընդունել էին դրանից առաջ, այս փոփոխությունները այնուամենայնիվ հանրապետության նախագահի ստորագրման ռեժիմով պիտի անցնեն, որով բացի այդ, իրեն այդ իրավունքից զրկելու մասին օրենքի փոփոխությունը դեռ պիտի ինքը ստորագրի, որպեսզի դա սկսի գործել։ Մենք ստեղ, չգիտեմ, էլի խնդիր ունենք, ես չգիտեմ ինչ լուծում կգտնեն։ Ես կարծում եմ, որ իշխանությանը մերձ գտնվող իրավաբանները կգտնեն ամենաանհաջող եւ ամենաապորինի լուծումը, ինչպես իրենք միշտ արել են։ Բացի դա, այսօր դեռ ընդդիմադիր ուժերը ազգային ժողովի հնարավորություն ունեն պատգամավորների 1/5-ով դիմելու սահմանադրական դատարան, վիճարկելու այդ փաթեթի սահմանադրականությունը։ Բայց կարծես թե երկրորդ ընդդիմադիր ուժը դեռևս հապաղում է։ Դե տեսնենք, երկրորդ ընդդիմադիր ուժը այսօր ունի հնարավորություն ցույց տալու հանրությանը, թե արդյոք ինքը ընդդիմադիր ուժ է, թե կցորդ է։ Ընտրությունն իրենցն է, շատ ավելի լավ, որ հանրությունն էլ հնարավորություն ունի ի վերջո հասկանալու ով ով է։ Այն իրավական պատճառաբանությունները, որ բերում էր Էդմոն Մարուկյանը, թե իբր 1/5-ով նման պայմաններում դիմելու հնարավորություն չկա, դրանք իրավունքի հետ ոչ մի կապ չունեն։ Ունի հնարավորություն պատգամավորների 1/5-ը դիմելու սահմանադրական դատարան, որովհետև առաջին, այնուամենայնիվ ընդունված փաթեթը դա օրենք է, որովհետև ազգային ժողովը իրավասու է սահմանադրությամբ միայն օրենքներ ու որոշումներ ընդունել։ Բացի դրանից ակնհայտ է վեճ երկու մարմնի լիազորությունների շուրջ, որը ևս լուծման ենթակա է սահմանադրական դատարանում։ Ուստի իրավական առումով պաշտպանվելու, իրավական ձևակերպումների տակ թաքնվելու որևէ հնարավորություն ընդդիմադիր ուժերից որևէ մեկը չունի։ Իրենք ունեն այդ հնարավորությունը դիմել սահմանադրական դատարան, իրենք հիմա կանգնած են ընտրության առաջ։ Այս պայդրությամբ արդեն Բարգավաճ Հայաստան կուսակցությունը հայտարարել է, որ ինքը նախաձեռնում է դիմելը, եւ այսպես ասած բոլորը սպասում ենք ևս երկու պատգամավորի։ Ինչ կստացվի, կտեսնենք ապագայում, բայց այնուամենայնիվ դա էլ մեզ հնարավորություն կտա հասկանալու, թե ով ով է։ Պարոն Վարուսյան, ձեզ համար որպես առաջին հերթին իրավաբան, հետո նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացի տարօրինակ չէ, որ սահմանադրության երաշխավորը, այս դեպքում Հայաստանի Հանրապետության նախագահը, քար լռություն է պահպանում, ինչու՞։ Ինչու՞ն չգիտեմ, կարծում եմ ապագայում դա էլ կիմանանք, բայց սա առաջին դեպքը չի, որ ինքը նման վարկագիծ է դրսևորում։ Բայց գոնե այս դեպքում շատ վաղուց ինքը պիտի, այսպես ասած, չակերտավոր խաղի մեջ լիներ, որովհետև իրանից իրոք շատ բան է կախված։ Ինքը իրեն համոզել է, որ ինքը անգլիական թագուհին է այստեղ, բայց դա այնքան էլ այդպես չէ։ Ինքը սահմանադրության երաշխավորն է եւ ունի համապատասխան լիազորություններ ու լծակներ իր լիազորությունները օգտագործելու համար։ Ինչու չի անում, կիմանանք ապագայում։ Պարոն Վարուսյան, հանրադառնանք նաև դատական իշխանություններին, հա, հանրության համար շատ կասկածելի էր, անսպասելի էր ամեն դեպքում, որ դատավորները, օրինակ, վերջին մի քանի օրերի ընթացքում ունեցան երկու դեպք. առաջին հերթին Ռոբերտ Քոչարյանի գործով դատավոր Նիկողոսյանը, իհարկե աննախադեպ գրավիչապը, բայց այնուամենայնիվ խափանման միջոցը փոխեց, որը անսպասելի էր հանրության համար, ոչ թե կասկածի տակ դնելով, որ դրա իրավական հետևանքները չկան, իրավական արդյունքը չկա, բայց այն, որ որևէ դատավոր, այսպես ասած, չէր համարձակվում այդ որոշումը կայացնել, ամեն դեպքում պարոն Նիկողոսյանը կայացրեց այդ որոշումը, հետո մենք տեսանք, թե սոցցանցերում ինչպես թիրախավորվեց ոչ միայն դատավորի անձը, այլ նաև նրա ընտանիքը եւ նրա մերձակաշրջապատը։ Երկրորդ դեպք ունեցանք նաեւ Գագիկ Ծառուկյանի գործով, երբ դատախազը ազգային ժողովի ամբիոնից ամպագորգոր քրեական գործի մանրամասներ էր հայտնում, բայց տեսանք, որ դատավորը կրկին դա, այսպես ասած, հիմնավոր կասկածը չհիմնավորելով, ամեն դեպքում մերժեց կալանքի միջնորդությունը։ Սա հանրության շրջանում որոշակի
այսպես ասած զարթոնքի նման ինչ-որ բան է առաջացրել, հաշվի առնելով, որ նշում են, որ գուցե դատավորները այլևս հասկանում են, որ նրանք ևս մի օր պատասխան են տալու իրենց վճիռների որոշումների համար, որոնք որ քաղաքական հետևանքներով են, այսպես ասած, քաղաքական հետևանքների արդյունքում են։ Այդ ձեր տեսակետը որպես իրավաբան, տարբեր գործերով առնչվող փաստաբան։ Տեսեք, մենք Հայաստանում ցավոք սրտի երբեք կայացած դատական համակարգ չենք ունեցել, որը լիներ գործադիր իշխանությունից լիակատար անկախ։ Դրա համար էլ տասնամյակ շարունակ մեկը ես անընդհատ քննադատել եմ մոտեցումները, որոնք առկա են դատական համակարգի հետ կապված։ Բայց միշտ ունեցել ենք սահմանափակ քանակի դատավորներ, ովքեր թե նախկին իշխանությունների ժամանակ, թե հիմա ունակ են կայացնելու ինքնուրույն, օբյեկտիվ և հիմնավորված որոշումներ։ Այդ դատավորներին մենք միշտ ունեցել ենք։ Հիմա ես կարծում եմ, որ նրանց քանակը մի բան էլ մի փոքր ավելացել է։ Ես դա կապում եմ հետևյալ հանգամանքի հետ։ Ճնշումները և քաղաքական պատվերները, որոնք տրվում են դատական համակարգին, չափից ավելի շատ են։ Դատական համակարգը դրանք ուղղակի մարսել չի հասցնում։ Դրա համար էլ դատավորներն են զզվել արդեն այդ քաղաքական գործերից և փորձում են հանդուգն իրենց դրսևորել լավ առումով և կայացնել օրինական որոշումներ։ Իհարկե, առանց ճնշումների, առանց փորձությունների միջով անցնելու մեր դատական համակարգը չէր կարող կայանալ, դա փաստ է։ Այնպես չէ, որ հիմա էլ կայացել է։ Բայց այս ճնշումները հնարավոր է նպաստեն, որ մենք ի վերջո ունենանք դատական համակարգ։ Բայց դա էլ, այսպես ասած, շատ նուրբ սահմանագծի վրա ենք։ Տեսեք, կամ կունենանք իրոք անկախ դատական համակարգ, կամ ընդհանրապես կունենանք գրպանային դատարան, որովհետև անկախ դատավորները իշխանության կողմից ակնհայտ թիրախավորված են այսօր։ Ինչ են ձեռնարկելու իշխանությունները, ինձ համար դժվար է պատկերացնել, որովհետև ակնհայտորեն նրանց քայլերը տանում են նրան, որ մենք գնում ենք ուղիղ դեպի բռնապետություն։ Եթե սահմանադրական դատարանը գրպանային սահմանադրական դատարանի վերածելու պլաններն իրականանան, ակնհայտ է, որ հաջորդ թիրախը լինելու են անկախ դատավորները։ Ակնհայտ է, որ դրանից հետո թիրախում հայտնվելու են քաղաքական հակառակորդները, որոնք այսօր էլ են թիրախում։ Եվ այս պրոցեսը ցավոք սրտի, անկախ նրանից մեր իշխանությունները ինչ են ուզում անել կամ ինչ չեն ուզում անել կամ առհասարակ հասկանում են ուր են գնում, այս պրոցեսը ունի մի ճանապարհ, տանում է դեպի բռնապետություն, և մի փուլից նրանք այլևս նահանջ չեն կարող ունենալ։ Թիրախում հետո հայտնվելու են զանգվածային լրատվության միջոցները, եթե այս ամեն ինչ այսպես շարունակվի, կտեսնեք, մենք տեսնելու ենք փակված ԶԼՄ-ներ, դրանից հետո թիրախում հայտնվելու ենք նաև մենք, փաստաբաններս, հայտնվելու են որևէ քաղաքական ուժի հետ առնչություն չունեցող, բայց իրենց կարծիքը ազատորեն արտահայտող անհատներ և այլն։ Այս ճանապարհը մեզ որևէ լավ տեղ չի տանում։ Իսկ բռնապետության հաստատումը Հայաստանի Հանրապետությունում կործանարար է լինելու ցավոք սրտի բոլորիս համար։ Պարոն Վարդյան, այդուք իրավացիորեն նշեցիք, որ այո, նախկին իշխանությունների օրոք էլ դատարանը ըստ էության կայացած չէր դատական իշխանությունները, այ ինչով է տարբերվում նախկին իշխանությունների օրոք, մենք գիտենք, որ էլի քաղաքական գործերով եղել են կոնկրետ պատվերներ, և այսօրվա պատվերները նախկին իշխանությունների իջեցրած պատվերներից ինչով են տարբերվում։ Տարբերվում են նախ քանակով ու հաճախականությամբ, դրանք աննախադեպ շատ են։ Բացի այդ, նախկինում այնուամենայնիվ փորձ էր արվում ամեն ինչ այսպես իրավունքի և իրավաբանության շղարշի մեջ տեղավորել։ Ակնհայտ օրենքները աղբաման շպրտելու դեպքեր չեն արձանագրվել։ Հիմա մեկնաբանությունները օրենքի, որոնք տրվում են, հա, ես երբեմն չեմ էլ կարող հակադարձեմ, քանի որ առհասարակ իրավաբանությունից հեռու պրոցեսներ են տեղի ունենում։ Այս հետապնդումները աչքի են ընկնում, նորից եմ ասում, իրավունքի դաշտից բացարձակ հեռու այսպես նկարտումներով։ Եվ նաև սա է պատճառը, որ այո, դատավորներ կան, որոնց համար դա ուղղակի անընդունելի է դառնալ դրա մասնակիցը և ստորագրել դրա տակ։
Պարոն Վարասյան, կուզենայի նաև անդրադառնալ ուժայինների գործողություններին, գնալով մեկականապես ենք լինում հակաիրավական կոպիտ խախտումներով ասֆալտին փռելու, պատերին ծեփելու այդ օպերացիաներին։ Սկզբում վարչապետ Նիկոլ Փաշինյանը նշում էր, որ գողականներին փռեք ասֆալտին, թիկնազորով շրջողներին, հետո կամաց-կամաց մենք տեսանք, որ շարքային քաղաքացիներին, հայտի մարզիկներին են փռում ասֆալտին։ Հա, այս գործընթացը ինչպես կգնահատենք։ Ուրեմն ֆիզիկական ուժ կիրառելու իրավունք ոստիկանությունն ու ուժային կառույցները ունեն։ Այստեղ օրենքով հստակ սահմանված է, թե երբ կարող են դա կիրառել։ Երբ որ դրա անհրաժեշտությունը կա, դա իրավաչափ է եւ դա համաչափ է եւ անհրաժեշտ է, քանի որ կա դիմադրություն կամ կա ինչ-որ մի իրավիճակ, որտեղ առանց ֆիզիկական ուժի գործադրմամբ այդ խնդիրը լուծվել չի կարող։ Եթե այդ ամեն ինչը արվում է միայն նրա համար, որպեսզի արվի, նկարվի, ինչ-որ ցուցադրվի, սա խայտառակություն է։ Սա տեղով հանցագործություն է։ Մարդուն, որին անհրաժեշտ չէ պարկեցնել ասֆալտին բերման ենթարկելու համար, երբ պարկեցնում են ասֆալտին, դա հանցագործություն է։ Եվ սա ցավոք սրտի տեղավորվում է այն պրոցեսի մեջ, ինքը ինչը ես այսօր նկարագրեցի, այսինքն դեպի բռնապետություն գնացող ճանապարհն է սա։ Հասարակությունը պահել վախի մտնոլորտում։ Ես կարծում սրա միակ նպատակը դա պիտի լինի, որովհետև ես այլ տրամաբանական ոչ մի բացատրություն այդ ամեն ինչ չեմ կարող գտնել։ Լավ, պարոն Վարոսյան, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ո՞րն եք տեսնում այս ամենի լուծումը, որովհետև այլախոհությունը, այլ տեսակետ հայտնելը միանգամից մենք քննադատության թիրախում ենք հայտնվում։ Այս դեպքում արդյոք ի վերջո գնալու ենք դեպի բռնապետություն, թե ամեն դեպքում այս պայդրությամբ դեռ գելք կա։ Տեսեք, ուրեմն երկու ճանապարհ կա։ Եթե իրավաբանությունից կտրվենք, դա կամ պիտի օրվա իշխանությունները հասկանան, որ միահեծան բռնապետական իշխանությունը որևէ մեկին լավ տեղ չի տանի, կամ դա պիտի հասկանան ու փոխեն իրենց գործելաոճը, հարգեն այլ կարծիք, հարգեն քաղաքական հակառակորդներին, կամ պիտի թողնեն հեռանա։ Իսկ հիմա ասեմ ես որպես փաստաբան ինչ պիտի անեմ, պիտի անեմ այն, ինչ որ արել եմ ամբողջ իմ փաստաբանական պրակտիկայում, ես ուղղակի այլ ճանապարհ չունեմ։ Ցանկացած իրավունքի խախտման փաստ ես պիտի վիճարկեմ ներպետականացիաներում, որից հետո գնամ դիմեմ եվրոպական դատարան։ Ինչպես մենք նախորդ 10 տարիների ընթացքում կամաց-կամաց եվրոպական դատարանի վճռից առ վճիր, որոշումից առ որոշում հասնում էինք նրան, որ Հայաստանում կամաց-կամաց ինչ-որ բան էր փոխվում, հիմա էլ նույնը պիտի փորձենք անել, որովհետև մենք, ես ցավով եմ սա նշում, այդ 10 տարվա քրտնաջան աշխատանքը նաև իրավունքի ոլորտում աշխատողների, այսօր մի օրում ջուրն է լցվել, մենք հետ ենք շպրտվել տասնամյակներով այս առումով, իմ պիտի ստիպված նորից այս ճանապարհն անցնենք։ Ես ցավով պիտի նշեմ նաև այն, որ նախորդ 10 տարում այսպես կոչված հասարակական սեկտորում շատ ակտիվ էր իրավապաշտպանների դերը, որոնք ամեն մի իրավունքի խախտման փաստը աղաղակում էին, բարձրացնում էին, սարքում էին պատմություն, եւ դա շատ լավ էր, որ այդպես էր լինում, որովհետեւ իշխանություններն էլ դրա հետևանքով գործելաոճ էին փոխում։ Բայց ցավոք սրտի պարզվեց, որ այդ անձինք իրականում իրավապաշտպան չէին։ Այդ անձինք իրանց փեշակն ունեին, իրանց փողն էին աշխատում, ունեին կոնկրետ հրահանգներ, ունեին կոնկրետ փաստորեն թելադրողներ իրենց, որոնք այսօր իրենց թելադրում են լռել կամ պաշտպանել իշխանությունների ապօրինությունները։ Սա է խայտառակությունը։ Սա ես ուղղակի ինձ համար ամենազարհուրելի պահերից մեկը մեր արկա իրականության հենց դա է։ Պարզ դարձավ, որ այդ հասարակական, այսպես ասած, շերտը իրենից ներկայացնողների իրենց բացարձակ ոչ իրավունքն է հետաքրքրում, ոչ օրենքը։ Պարոն Վարոսյան, եւ ամփոփելով մեր զրույցը, այ դուք նշեցիք, որ միջև վերջ պայքարելու եք իրավական պետություն ունենալու համար, ձեր նման շատերն էին այդպես մտածում, բայց այսօր մենք առնչվում ենք, որ շատ մարդիկ ասում են, դե մեկա խոսենք, չխոսենք, անենք, չանենք, մեկա շարունակվելու։ Այ լինելու է մի օր, որ դուք էլ այդպես մտածեք, օրինակ մտավախություն ունենալով, որ թիրախավորվելու է ոչ թե ձեր ոչ միայն ձեր անձը, այլ նաեւ ընտանիքը, ձեր մերձավոր շրջապատը։
Չեմ կարծում, որ նման բան կարող է լինել, եւ Հայաստանում շատ են մարդիկ, ովքեր ցավում են Հայաստանի Հանրապետության համար, ում համար Հայաստանի պետականությունը վեր է ամեն ինչից։ Ես ասեմ, երբեք մեզ հեշտ չի եղել։ Երբեք։ Երբ որ դու հանդես ես գալիս քննադատողի դիրքերից, դու միշտ ուժում ես, անգամ մեր ոլորտում, որովհետև պարզ ասած շատ մարդիկ քեզ չեն էլ ուզում դիմել, որովհետև դու ակտիվ ես, աչքի ընկնում ես, քո ասածը, մտածածը ասում ես եւ այլն, եւ այդ դժվարությունները եղել են միշտ, այնպես չէ որ հիմա նոր պիտի դրանք իհայտ գան։ Բայց եթե պիտի նահանջենք, եթե պիտի լռենք, եթե պիտի մեր պետությունը մեզ միևնույն լինի, ապա ինչու ենք մենք առհասարակ այստեղ ապրում։ Բայց այս աստիճանի ռեպրեսիաների հանդիպել եք, պարոն Վարոսյան։ Ես հիմա դեռ կոնկրետ ռեպրեսիա ին վրա չեմ զգացել, որպեսի, բայց ես կանխատեսում եմ, որ այն ռեպրեսիաները, որ քաղաքական հակառակորդների նկատմամբ են տեղի ունենում, այո, այս մասշտաբի ու այս որակի, ցածր որակի ռեպրեսիաների երբեք չենք հանդիպել։ Բայց ես նորից եմ ասում, հիմա էլ ինձ հեշտ չէ, ինչպես եւ նախկինում, բայց դա ոչինչ չի նշանակում։ Շնորհակալ ենք ձեզ հետաքրքիր զրույցի համար, իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր հայտնի փաստաբան Երվանդ Վարոսյան։Ջրակայուն շրջանակներով 700 տեսակ հայելիներ նախատեսված, ինչպես տան լոգասենյակների, այնպես էլ ցանկացած այլ վայրի համար։ Առաքումն անվճար, հայելի պատվերով։ Հեռախոս 091 909 919։